Միտեպի կորոնավիրուսի շեսախեպ, ճանդացույս մսոպլի օրգանիզացիակ ովից խրամետ տանդակավ շիրեբուլի միտեպիս գակարծ գլեպաս ծվիլոպս, չին է չի կորոնավիրուսի թինպիցիրեբուլթե 80% գամջապրտանդա։ Միթիարոմ, դաբալ տեմպերատուրաստա, թողս կորոնավիրուսիս մոգլաշը ուծլիա, ուծգեպիս գանմարտեպիտ հարարսևովս միզեզի դավի ջերոթրոմ դաբալ տեմպերատուրազ է կովիդը ծխրամետիան, ռոմելի մեզ խոա դահավադեպեպի, Միթիարոմ, կովիդ ծխնամետիս կադացեմա շեսածլբելիան իվտեպի թրոմլվից չինետշի, անևիս մի էրսխակ վեղանաշի ծարմոյբա սադաց վիրուսիս տադաստուրեբուլի շեմ տխոյբի է։ Մի ուխետավոդի միսարոմ, կորոնավիրուս զետապիր զեր հանդենի Միթիարով, ախալի կորոնավիրուսի, շեսածլուակ ողոս նակբենիտ կարձլդես, կովիցխնամետի ռեսպիրատորուլի վիրուսի արոմելից դահավադեպուլի ադամիանիդան այրծոյթովանի գզիտրծլդեպա։ Միթիարով, էլեկտրո խլսաշրոբի վիրուսիս մոգլիստույս էֆեկտուրի սաշուալեպա, սասուրելիա, խելի էրջերադի խլսախոցեպիտ գավիմչրավուտ։ Միթիարով, ուլտրա իսպերի սադեզինպեկցիո նատուրիտ կորոնավիրուսիս մոգլա շեսածլբելիա, դա ուշոյբելիա ուլտրա իսպերի նատուրեպիս ստերիլիզացիիս միզնիտ կամոգենեպա, ման շեիցլբատ կենիկանի դա ազիանուս։ Միթիարով, թերմուլ սկաներևս, թերմոմետրս վիրուսիս գամորենաշե ուծլիա։ Թերմուլի սկաների էպեկտուրիա կորոնավիրուսիս կան գամոցվեղուլի սիցխիս գամոսավլենատ թումցա։ Թու ադամիանի ուկվի արիս ինպիցիրեպուլի Միթիարով, ալկոհոլիստա կլորինիս մթելս խելուզ է շեսխուրեբա կորոնավիրուս մոգլավս, ալկոհոլիստա կլորիս մթելս խելուզ է գամոգենեբա վեր մոգլավս վիրուս, ռոմելից ուկ է ադամիանիս օրգանիզմշիա։ Միթիարում, շինահուր ծխովելեպս ախալի կորոնավիրուսիս կարձելեպա շեղուծլիատ։ Հոլ շեմ տխովաշի է, ամժամինդելի մոնացմեպի թարարսևովս մտգիցեպուլ է բարոմ, կոմպանիոնի շինահուրի ծխովելեպի, ռոգորիցա Միթիարով, պնևմոնի իսացին աղդեգո վակցինա կորոնավիրուսիս կանդագիցավտ։ Պնևմոնի իսացին աղդեգո վակցինա, ռոգորիցա մագալիտատ պնևմնոք օգուրի վակցինա, կովիդ ծխրամետի ախալի վիրուսի ամիտո